շինարարության ամենաանհետաքրքիր փուլն է, բայց ամենակարևոր։ Պոլերն ենք քանդում, քանդել ենք արդեն, որ նոր խողովակները անենք, պատերն ենք արդեն սալիկապատում, սիրուն լինի, սպիտակ լինի, արագ մաքրվող լինի, որտեղ լրիվ խոհանոց է լինելու։ Էս ամենակարևոր հատվածն է, համար առաջնահերթը ստեղ ենք անում։ Բոլոր կոմունիկացիաների աշխատանքները մոտ օրերս սկսում են, էդ էլ շատ կարևոր է, որ զուգահեռ շինարարությանը գնա, որ մեկը մյուսին չհաջորդի գործը, այլ զուգահեռ գնա։ Ու ամենակարևորը թոնիրը արդեն պատրաստել է, նայեք, ինչ գազան է։ Այս թոնրի մեջ ինչ հաց էր ա թխվելու։ Շատ քիչ բաներ ա մնացել անելու։ Պետք է արագ ավարտենք, ինչ ա տեղում, պետք է արագ ավարտենք այս բանը, շինարարական հատվածը, որ շուտ տեխնիկական մասը սկսենք բան անել, դասավորել, շարել, նախագիծը արդեն պատրաստ է, այսինքն գիտենք ինչը որտեղ ա դրվելու, ինչը արվելու ու հիմա ապահովում ենք դրանց համար անհրաժեշտ տարածությունը արտադրական։ Տարածքը 3 հարկ է, շուտով նաև մյուս հարկերը ցույց կտամ։